Երկրի թիվ 1 թոք շոուի ժամը եկել է, սա կիսաբաց լուսամուտներն է, բարի երեկո, ծանոթացեք այսօրվա թեմային։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն, անշարժ գույք գնելը, արդեն հնարավոր է դարձնել հաճելի թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքն ու ձևակերպել վարկը։ Ի դեպ, նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը Elevated Living Realty։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում և թե Երևանում գիտեն, ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող էի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Ինքներդ այցելեք ու համոզվեք։ Իդե բյութի ֆաբրիկում անցնկացվում նաև մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ, գեղեցկությունը սահմաններ ունի և այդ սահմանները գծողը դու ես։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529-ը և իրավաբան Արման Գրիգորյանը իր տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-4529-ը։ 6 տարվա համատեղ կյանքից հետո Կարինեն վերցրեց 2 երեխաներին ու դուրս եկավ ամուսնուտանից, իսկ պատճառը սկավառակն էր։ Մի հատ դիսկի պատճառով կռիվ ստեղծեց, ինձ երեխաներիս տնից դուրս հանեց։ Հայտնվելով դրսում, Կարինեին օգնության ձեռք մեկնեցին հարևանները, սակայն այստեղ ևս անհաջողությունները Կարինեին միայնակ չթողեցին։ Տնից դուրս գալուց մեր աղջիկները ինձ հանդիպելով իր տանը տեղ տվեց պատվալում, որ ինքը այս պահին պատճառ ընկել։ Երկրի թիվ 1 թոք շոուի տաղավարում Կարինեն կխոսի, թե ինչպես մի սկավառակից սկսվեց ֆիլմի մի նոր իր համար չտեսնված պատմություն։ Բաժան Մանկինո, կիսաբաց լուսամուտներից ներս։ Կարինե Մանուկյանի Բաժան Մանկինոն այսօր մեր ուշադրության կենտրոնում է, եկեք լսենք նրան։ Բարի երեկո։ Ինչ ֆիլմ էր։ Կինոյի դիսկ էր։ Սկավառակը։ Ինչպես է ստացվել, որ դա դարձավ բաժանության պատճառ։ Բաժանության պատճառը դարձավ այդ դիսկը, որ իրան մահանայր պետք, կռիվ ստեղծել, երեխաները վերցրել էին, խաղացել էին, ավիրել էին, եկավ ասեց դիսկը ուրա, ասեցի երեխաները վերցրել, խաղացել են, ու այդտեղից սկսվեց կռիվը ինձ ծեծելով, երեխաներին ծեծելով, գիշերվա 12-ին, երեխաները քնած էին, իր ձայնից, այդ կռվի ձայնից երեխաները զարթնացին։ Այդ ես ծեծել երեխաներին։ Երեխաներին չէ, ինձ ծեծեց, հետո այնտեղ երեխաները խառնվեցին իրար, միամիտ երեխային էլ կպեց։ Միամիտ կպա։ Ոչ թե ասենց հատուկ գնաց ծեծեց։ Քանի տարեկան էին երեխաները։ 3-4 տարեկան էին։ Երկու աղջիկն էր։ Երկու աղջիկ։ Լավ, ինչպես ավարտվեց այդ ծեծը այդ օրվա, որ դարձավ բաժանություն։ Ինձ ծեծում էր, իր մայրը դուրս եկավ սենյակից, ասեց՝ «Խի ես ծեծում, գնացեք ԶԱԳՍ, իր մայրիկին կանչեք, վերջ տվեք, բաժանվեք, բրցեք»։ Այսինքն կռիվներն արդեն կային, անախորժությունները ձեզ ուքի։ Այո, ինքն անընդհատ կռիվներ էր ստեղծում, տուն չէր գալիս, ուշ էր գալիս, խմած էր գալիս։ Ուր էր լինում։ Ասում էր գործի եմ, բայց չգիտեմ ուր էր լինում։ Քանի տարվա ամուսինների։ 6 տարվա։ Դուք չգիտեիք ձեր ամուսինը նման պահվածքով, օրինակ ինչ դեպքերում է լինում։ Ես մի տարվա ընթացքում իմացա, որ ինքը սիրած ունի, իա SMS-ներ եմ կարդացել, որ ընկերոջն է գրել, որ գրելա տես այս աղջիկը լավա, իր հետ եմ շփվում։ Ես իրան ասել եմ, դրա համար էլա ինձ ծեծե, հեռախոսս վերցրելա, զրկելա։ Ինչ գործ ունեիք ձեր ամուսնու ընկերոջ հաղորդագրությունների մեջ։ Դե իր հեռախոսը բանն, ամուսնուս մոտներ, ինքն էր օգտագործում, ինքը գնացել էր պատերազմի ժամանակ, հեռախոսը ամուսնուս մոտներ, մենք էինք օգտագործում։ Այսինքն ավելի վատ, ամուսնու ընկերոջ հեռախոսն եք բացել։ Այո, ես էի օգտագործում։ Իսկ այս սկավառակի պարունակությունը ինչ էր, որտես ծանր տարավ ձեր ամուսինը։ Դե իրան մահանայր պետք, ինքը խմած էր։ Հա, այսինքն ոչ թե խնդիրը բովանդակություններ, որ երեխաները փչացրել են սկավառակը, այլ պարզապես առիթ էր։ Առիթ էր իրան պետք, որ կռիվ։ Քանի տարվա ընտանիք էր ընդհանուր։ 6-ը։ 6-ը տարվա մեջ սա կարծես պայթեց։ Այո։ Ամեն ինչ շարունակվեց հաջորդ առավոտյան։ Այո։ Ինքը ինձ ծեծելով տարավ ԶԱԳՍ, դիմում գրեցինք,
Զաքսից դուրս եմ եկել, գիշերվա 10-ին նստեցրել է տաքսի, գնացել եմ գյուղ։ Իսկ ինչու ծեծելով դուք չեիք ուզում գնալ Զաքս։ Չէ, չէի ուզում։ Հասկանալի է, որ չի ցանկանա բաժանվի, բայց այդ տարիների վեր, եթե դուք բռնություն… Ինչ դեր հասկանալի, Տիկին Սարգսյան։ Ամեն դեպքում դես էդ պարոն Մուրադյան, ես միշտ կողմ եմ, որ կինը միշտ պայքարի իր ազատության և երբեք թույլ չտա բռնության ենթարկվի ինքը առավել եւս երեխաները, բայց մենք տեսնում ենք այն տեսակ կնոջ, ով միշտ ամեն կերպ պայքարել է, որ չբաժանվի։ Ինձ համար հասկանալի էր, որ ինքնակամ կինը չէր գնա։ Որտեղ չուներ գնալու, ինձ համար էլ է հասկանալի, քանի որ սենց դեպքերում տարիներ շարունակ տևող ընտանեկան բռնության զոհքանակ հիմնականում չեն ունենում տեղ գնալու, այսինքն գերադասում են մնալու տեղ քան փողոցում։ Եվ բացի դա, պարոն Ուրիջանյան, չունեն աշխատանք, չունեն կրթություն, վախենում են ինքնուրույն երեխաների հոգսը հոգալ։ Դա նշանակում է պետք է մնալ բռնության զոհ դառնալ, ամուսինն ինչ ասի, հակաճառես ծեցի։ Պետք չէ, բայց պատկերացրեք ընտանեկան բռնության այդ տեսակները, նույն ֆինանսական բռնություն եւ այլն։ Պրակտիկայում հենց այդպես էլ լինում է, պետք չէ նալ, բայց մնում են, քանի որ իրենց գնացած ենթադրյալ տեղը ավելի վատ տեղ է։ Եվ հիմնականում արդարացնեն երեխաների համար մնացինք, ձեններս կտրեցինք։ Մենք բազում անգամներ լսել ենք դա։ Կարծում եմ Տիկինն էլ տարիներ ի վեր մնացել է, ձենը կտրել է եւ կերել է այդ հարվածները զուտ երեխաների համար։ Ես կարծում եմ, որ նման մտածելակերպը այսպես կատեգորիկ սխալ է, երեխաների համար չեն մնում, երեխաների համար բաժանվում են, որպեսզի երեխաները ունենան բարեկեցիկ ապագա։ Բազմիցս խոսել ենք, բայց այնուհանդերձ ծեցելով տանել հասցնել Զաքս, որպեսի բաժանություն գրանցվի։ Պաստ էքսպոնատ, հարգելիներս, ասում եմ, չի ուզում բաժանվեի։ Հասկանում եք, այդքանից հետո զորով է տալ։ Մայրիկը երբ առաջարկեց գնալ Զաքս բաժանվել, կանչելով ձեր մայրիկին, այդ գործողությունը տեղի ունեցավ, ձեր մայրիկին կանչեցին։ Չէ, չկանչեցին։ Իսկ դուք ուզում եք կանչեիք մայրիկին, թե չէ։ Ես ասեցի, արի խախանդ ապրենք, ինչ որ ելելա վերջնանք, ինքը մորը լսեց, ինձ ծեծելով տարավ Զաքս։ Ձեզ համար էլի ընդունելի էր լինելու հերթական ծեցը, նրա դավաճանությունները, դուք պատրաստ եք եւս մեկական։ Պատրաստ եմ երեխաների խաթր։ Խնդրեմ։ Եկեք լսենք նաեւ այն տղամարդուն, ով ինչպես դուք եք ասում, ձեզ բռնության է ենթարկել։ Վան Պետրոսյանը պատմեց այդ օրվա եւ դրան հաջորդող օրերի մասին։ Կռիվը սկսվելա ձայնա սկավառակից, հա։ Դուք ո՞վ։ Շարունակությունը։ Դեկա տելևիզորով հետաքրքիր բան չգտա, ասելա մի բան դնամ հետաքրքիր նայեմ։ Ո՞ր է դիսկերը։ Չգիտեմ։ Նո դիսկից սկսվալ էլի ջղայնացա, շարունակություն էլի լեզվին տալ, էլի այս հես կոմենկա, որ արդեն հասել է ստեղս, աման ասած գիժես դարձ, ես չի վիճակը, դա ծառով զանգի տանեցին, թողնա վերականը տանեն։ Էլի ընկավ։ Ոտերս լացել խնդրել ես, այնքան էլ չի կրկնվել ես էլ են, ասի 5 տարվա մեջ հիշում ես, դու ես նույն բառերը քանի անգամ ես կրկնել։ Մարդը կանչը ուղարկեցի վարդենիս։ Իրան յուղ ուղարկելուց հետո իրան մերը չի զանգել այժմ հարցնի, բաշե իմ աղջիկը ուր է, տեղյակ ես, տեղյակ չես։ Այստեղ դիում գրեցինք, Զաքսում միամի ժանկետ տվեցին, միամից հետո դիվերսնական ստորագրինք։ Մտանք Զաքս, այդ աշխատողին մի բան հարցնեմ ձեզ, լիպա հարցնեմ, կարեմ տուն պահանջը, ասի կներեք մի հատ կհարցնեք ու միցա տուն ուզում։ Եթե ես տուն չունեմ, 6-ի կոմերներ, ինքը հետ չեր կարայթար տրանսպորտով, ես էլ նորից տաքսիով չէի կարող ուղարկել, ասի եթե մենք տուն, կմնակ տունը, առավոտ եթե ես աշխատանք եմ, ասի մաման քիչ ասնի ստավտոկայրան, ճանապարհի կլինեք, ես հետ հնգորցի 11-ի կոմերնա մամա զանգեց, նստել է ասի տուն կտակ կետում, չէ չեմ միտում։ Դե որ հայերեն լեզու չի հասկանում, ո՞ն։ Զանգի ոստիկանություն, ասա մարդը մեր տնից չի ուզում այդը։ Ավտովթարի դեպքում խուճապի մատնվելու փոխարեն դիմեք իրավաբան Արման Գրիգորյանին։ Փորձառություն, գործի բազմակողմանի իմացություն, բազմաթիվ շահած գործեր։ Իրավաբան Արման Գրիգորյան, 818-666-4529։ Այսպես է եղել։ Ինքը որ ասում է մայրիկը չի զանգել, մենք զանգում էինք, ինքը զանգերին չի պատասխանում։ Բայց դուք Զաքսի աշխատողին հարցրել եք, կարող եք տուն պահանջել թե ոչ։ Ասեցի իմ երեխաներին տուն հասնում է, ինքը ասեց, այո, հասնում է։ Ասես միչև տուն չպահանջես, քո անելիքը չստանաս, դու չբաժանվես Զաքսով։ Այսինքն աշխատակիցն է այդ խորհուրդը ձեզ տվել։ Ուղղակի առանց Չէ, բայց այստեղ ամենաուշագրավը գիտեք որն է, որ այն ինչ որ Տիկինը պետք է աներ իր ամուսնու հանդեպ, հա,
բռնության ենթարկվելու արդյունքում։ Ինքը չի արել, ամուսինն է արել։ Ոստիկանություն կանչեք, ուղարկեք։ Իսկ նա առաջին արձագանքը կինը, երբ որ ծեծը լինում է, հա, ես դե այն դասական եղանակին դեմ եմ, գիտեք, կարող է մեկ անգամ մի հարված լինի, բայց դա ծեծ չլինի, բայց որ այսպես պարբերաբար արժանապատվությունը նվաստացնելու եղանակում միանշանակ պետք է ոստիկանություն դիմել եւ ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենքը նույնիսկ սեփականատիրոջն է տանից հերո պահում որոշակի ժամանակատված բռնության ենթարկված անձ։ Բայց տեսեք, Վանի խոսքից մի բան ես հասկանում, որ հերիք չի ծեծել է եւ ծեծի ավարտին էլ դուք եք ներեղություն ամեն անգամ խնդրել, որովհետեւ ձեզ անընդհատ ուզել են տանից դուրս հանել։ Ոտքերս ընկավ, խաթրն եմ ուզեցել։ Այ պարոն Նուրիկյան, ծեծվել եք, հետո էլ ներեղություն եք խնդրել։ Դա ամեն ինչը կուլ եմ տվել։ Բայց տեսեք, ամեն սկսվեց մի բանից, որ հերոստացույցով հետաքրքիր բան չկար նայելու։ Չէ, ամուսինը այդպես ասաց։ Սադրանքներ են եղել։ Մի գուցե հերոստացույցը, ասեք, մի պատրվակ, զանասկավարակ եկեք պատրվակ։ Բայց ամեն դեպքում վեճը ռացիոնալ չէ։ Ես միչև հիմա ամուսինը նշեց սկավարակ, ես հետաքրքրությունից վառվում եմ, էլի, դա ի՞նչ կարեց սկավարակների մեջ, որ ասես դարավ պատմություն։ Բայց ամեն դեպքում մեր գեղեկություններով սովորական ռուսական արտադրության կինոնկարը հիշում։ Եղել կողմերից որևէ մեկը չի հիշում, թե որ ֆիլմի մասին է խոսքը։ Բայց հիմա ինչու՞ նա ամուսնու վրթով մունքը, երբ որ կինը տեսնելով ԶԱԿՍ-ի աշխատողին, իդեպ շատ տրամաբանական, կանխատեսելի, իրավունքի մեջ տեղավորվող հարց է տվել, սակայն պատասխանը հնչել է սխալ։ Երեխան ունի ծնողի բնակ տարածքում բնակվելու իրավունք առանց ձեզ, սա ես պատասխանում եմ ԿԿԱԳ աշխատողի փոխարեն։ Բայց ձեզ սխալ են ասել, որ եթե դուք չբաժանվեք, չեք կարող դա պահանջել։ Մեկը մեկի հետ կապ չունի, ամուսնալուծությունը մեկ իրավահարաբերություն է, երեխայի իրավունքը բնակվելու ծնողի բնակարանում դա այլ հարց է, այսինքն մեկը մեկին չէր խանգարում։ Բայց պարոն Ուրիջանյան, մենք չմոռանանք, որ այստեղ մենք գործունենք նաև այլ օրենսդրական կարգավորումների հետ, տվյալ դեպքում ընտանիքում բռնության կանխարգելման մասին օրենք, որը իհարկե, որը դուժողի բողոքի պարագայում սա կդիտարկվի առնվազն անտեսում որպես բռնության տեսակ եւ դուժողը դուր չեր գա տանից։ Ձեր նախկին ամուսինը խոսեց ձեր մայրիկի մասին, ավելի կոնկրետ նրա անարձագանք թողնելու ձեզ տանից դուրս շպրտելու հանգամանքը, եկեք ինձ թույլ տամ այդ բառակապակցությունն օգտագործեմ։ Մենք որոշեցինք ձեր մայրիկի հետ զրույց ունենալ։ Տիկին Անահիտը մեր հարցերի պատասխանները այսպես տվեց. Կարինե երրորդ ամուսնու չունա։ Առաջինը տղեն հիվանդ էր, իրանք վերին Կարինեին 1 տարի պահեցին, հետո իրանք ապերած թողած գնացած։ Ասենք իրանք որ ամուսնացել են, ինչ որ քուր աղբոր նման քնած իրացած ելած։ Այդ ձևի հիվանդ է ինքը։ Սիրանցը բաժանվելուց խաբած չէ, թեց է զանգեց քեզ երեք օր ժամանակ, արի աղջկա տանես, տար, չէ, ես խայտառած ձևով բերեմ։ Ու հեռախոս անջատեցվել ես, էլ զանգեց ինչքան զանգի, ինքն էլ չպատասխանեց իմ զանգերի։ Աղջիկը նստացրել էր տաքսին, ուղարկել էր։ Ես հնարավորություն չունի, որ եթե ասենք իմ անասունների ընկեր տվող չկար, բան չկար, որ երեխին վերցի, նորից էթի, բայց թե իրանց մեջ ինչ է եղել, ինչ չեղե, ես էսի տեղեկություն չունի։ Իմ մոտ էլ ինքն եկավ մի ամիս, ես պահեցի, ես ոչ թոշակ ունիմ ստանալու, ոչ փարոս ունիմ ստանալու, իմ տների վիճակի չէ համել, ես Կարինեից էլ վերանեմ, համել էստեղ աշխատանք, բան չկար, որ ես իր երեխեք պահեմ։ Այ, որ անտարբերության աստիճանը, համաձայն եմ ձեր հետ, ուրեմն տեսեք, հաստորեն կնոջ մոտ այդ վախը չբաժանվելու եւ ամեն տեսակի բանին դիմանալու պատրաստ լինելը գալիս է նախորդ բաժանությունից, ես ենթադրում եմ, բայց հաստատ մայրիկից չէր գալիս, որի համար անասուններն ավելի կարևոր էին, եկան այն տղամարդկանցից, որոնք կամ քուր աղբոր նման են քնել, կամ ուղղակի որպես ամուսիններ են քնել, հրաշալի վերլուծություն է կանոն քնել են ու ծածել։ Դուք թույլ տվեք ավարտեմ միտքս, խնդրում եմ, եթե այսինքն մայրիկը ընդհանրապես տեղյակ չէր իր աղջկանից, ինչ հարցեցինք, ասեց ես տեղյակ չեմ, զանգում են եւ եթե դրված է աղջիկա ճակատագիրը, առաջին հերթին մայրիկը պիտի թողեր կովերին եւ վազեր հասնել։ Բայց ինչ վերաբերում է, մեկ տեսնում ծնող, որ ցանկանում է ձերբազատվել իր
աղջկանից, հա, հատկապես ցածր սոցիալական խմբերի մոտ ընդունված է։ Շարունակենք ընդունել մոր տխրել, վրդովել, այո, բայց ես չեմ զարմանում, 16-17-ից հետո այս աղջիկներին ասում են, այս տանը քո համար տեղ չկա, գնա ապրի թեկուզ աղբանոցում, բայց ունեցի ամուսնու հետ չկա։ Ամուսնուս կինը ձեր մոտ հարց չի առաջացնում, ինչի համար է ներողություն խնդրում։ Չեմ, միրոպե, մի նմանություն Կարտիկին Մերաբյան։ Այս ընթացքում նաև նյութական առումով նմանություն կա, որ այստեղ մայրը անասունների սրտաց հավանքնուն է, դե պարզ է, աղջիկներ մտի զանգս, միանգամից կասի, ես փայ ունեմ այդ տնից, թե չէ։ Դա դուք ինձ կարող եք ասել։ Հիմա փայը սրտաց հավանքը չի կարևոր է, մենք կնոջ օգնելու համար պետք է ցույց տանք նաև իր այն մյուս կողմը, որ ինչ է նշանակում ծեծին սադրելը։ Ինչ է նշանակում գործը հասցնել այնտեղ, որ ձեր ամուսինը ասում է, որ դուք լեզվանի եք, ինչ է նշանակում տարբեր գործողություններ, որոնք որ ձեր ընտանիքում ստեղծեցին այս իրաճակը, այսինքն 6 տարի հետո ինչ էր ինքը ձեզանից սպասում, դուք ասեք, որտեվ ձեր փոխարը մենք բոլորս ամեն ինչ ասում ենք։ Եվ կներեք ավելացնեմ, նույն հարցի մեջ դիտարկեք, լեզվանի եք եւ ձեր ձեզ պատասխանելուց հետո թեկուս ծեծով դուք սկսել եք ներողություն խնդրել, որ դուք լեզվին եք տվել։ Այսինքն որ կփոխվեմ, սա է ուզում ասել։ Արգելիներս ենթադրենք լեզվանի է, դա առի թե ծեծելու։ Եկանք մենք խոսացինք։ Ինչ էիք ասում, որ այնուամենայնիվ դա լեզվան ու տպավորություն էր թողում։ Ինքը ասում էր դիսկո վրա, ասեցի երեխաները խախտել են։ Ասում էր հասարակ։ Այդ դիսկը 4 տարի առաջ էլ ա եղել խոսակցություն ձեր տանը։ 3 տարի առաջ էլ ա եղել։ Տեսեք, սա առաջին վեճն ա եղել ձեր տանը։ Դե վեճ էլ էր, ոչ այդպիսի վեճ էր։ Ես ասում եմ, որ ձեր ամուսնուն պարզապես հասցրել եք ծայրահեղ քայլերի։ Իհարկե դա եւս մեկ անգամ ասում եմ, չի արդարացնում բռնությունը, բայց դուք իսկապես հասցրել եք ծայրահեղ քայլերի, որ ստիպված ձեզ տանում է ստիպելով բաժանության։ Այսինքն տեսեք, Տիկին Սարգսյանի ասածը մի փոքր, եթե թույլ կտաք, խմբագրեմ այն մասով, որ ոչ թե ճիշտ է ձեր նախկին ամուսնու քայլերը, այլ մենք քննարկում ենք դուք ինչ չանեք հաջորդիվ։ Իրականում կինոն այսքանով ոչ սկսվեց, ոչ էլ ավարտվեց։ Այն ներկա շարունակականով դեռ մեր ուշադրության կենտրոնում է լինելու դադարից հետո։ Beauty Fabric-ն արվեստանոց է, գեղեցկություն ստեղծելու արվեստանոց։ Միջազգային ճանաչում ունեցող Աշխեն Կոստանդյանն ու իր թիմը գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Beauty Fabric-ում առօրյան վերածում են գեղեցկության։ Դիմահարդարում ու վարձահարդարում, որին գնահատական կտան ոչ միայն ձեզ հանդիպողներն, այլև ոլորտի ամենախիստ մասնագետները։ Beauty Fabric. Միացեք Հրաչ Մուրադյանին սոցցանցերում, հետևեք Հրաչ Մուրադյանի անձնական կյանքին և տեսեք եթերից դուրս իրական կադրեր, որոնք տեղի են ունենում կիսաբաց լուսամուտների նկարահանման հրապարակում, բացառիկ լուսանկարներ և տեսանյութեր, Հրաչ Մուրադյանը Instagram-ում, Հրաչ Մուրադյանը Facebook-ում, Հրաչ Մուրադյանը TikTok-ում, գրեք, քննարկեք, խոսեք ու առաջինը տեսեք այն, ինչը Հրաչ Մուրադյանն է պատմում իր մասին, Հրաչ Մուրադյանի կյանքը կիսաբաց բաց լուսամուտներից ներս ու դուրս։ Սկավառակը պատճառ դարձավ, որպեսզի վանը ձեռք բարձրացնի Կարինեի վրա, ու իդեպ սա առաջին անգամ չէր, բայց յուրաքանչյուր ծեծից հետո Կարինեն ինքն է ամուսնուց ներեղություն խնդրում։ Ինչ է տեղի ունենում այս կինոյում, փորձում է հասկանալ կիսաբաց լուսամուտները։ Մենք վերադառնում ենք տաղավար։ Եկեք վերադառնալով լսենք եւս մեկ անգամ ձեր ամուսնու հետ ունեցած մեր զրույցից մի հատված, իդեպ այդ ընթացքում միացավ նրան նաեւ մայրը։ Տեսա խոսացը, նո ասեմ, ամուսնացած բաժանված է եւ այդան մի խոսքով վերեցինք, ահա որ սուտ խոսալ, խափել, ահա որ փնտիչ մի այլ աստիճան, այն որ ամենքեր բացատրելով, հասկացնելով, թե ես թե մաման, նոր յուղի աղջիկը նորմալ է, որ իհարկե քները կարտայտության ամսամար, աշկերը բացելը թրիկից ու ցեխից բացի ուրիշ բան չի տեսել, նորմալ է, փորձենք ինչ-որ բան փոխենք։ Նո հայերեն լեզուն չհասկանալուց հետո նո մի քիչ ձեռնային ազատություն տվեցի, հնդաժնեց, որ զանգեց քաղմաս։ Գալիս է գործից, ասենք է այս ժամին եկավ գործից, սիգնալը տալիս, որ դուրը բացի, չի բարեհաջում հելնի տեղից, դուրը բացի, ես
կոպալով հետում եմ դուրը բացում եմ գալիս եմ ներս։ Չի բարի հաջում հելնի հաց դնի, որնի։ Ես իմ տոպալ հալով հելնում եմ հաց բանեմ դնում բանել։ Հա որ մի տղամարդը կտանի այդ բան։ Իհարկե կներեք, այդ քֆորները ես քիչ եմ տալիս, ինչ ասես ասելա էլի փորձել ենք։ Էդի ես հաստատ չեմ հանդուրժում իմ ծնողի այդ հանդը։ Խմող չեմ, խաղացող չեմ, նարկաման չեմ, հանցագործ չեմ, չգիտեմ, աշխատածս փողը ստենդը չեմ ցվրում։ Տիկին Կարինե, ձեր ամուսինը մի քիչ էլ մեղայական խոսեց, որ շատ սխալ բաներ արել է, հայերեն լեզուն էլ մեծարում, այդ էլ երևի մի փոքր պլյուս դեպի իր կողմը, բայց տեսեք, ինչ որ ասում է, շատ է չափազանցում, թե դուք իսկապես… Ինքը շատ սուտ է ասում։ Այդ անպարկեշտ արտահայտությունները եւ այլն ամբողջը սուտ է։ Այո, ինքը շատ սուտ բաներ ասում։ Կենցաղում չունեք թերություններ։ Ոչ, ես չունեմ թերություններ։ Չնայած ծեծելով այս թերությունները չեն շտկվի, եթե նույնիսկ կան, բայց ամեն դեպքում Տիկին Կարինե, ես սկսեցի հասկանալ, ինչու ձեր մայրիկը չի զանգել իրենց։ Ինքը զանգելին չէր պատասխանում։ Նույնիսկ տենց, բայց պետք է մայրիկը հարցերը լուծեն Տիկին Մեհրաբյան։ Բայց պարոն Խուրշուդյան, ես այս հարցի պատասխանն էի փնտրում, էլի մայրիկը անտարբեր է, թե մայրիկը գիտեր իրեն ինչ են ասելու։ Դուք միանգամից առաջ եք անցնում, նա սկսենք դրանից, որ եթե այդ տղամարդը տվյալ խոսում է իր սեփական սխալներից, էլ ես չեմ կարծում, որ կնոջ սխալների մասին խոսելիս նա կարող է խաբել։ Սկսենք դրանից եւ տրամաբանությունից զուր կլինի մարդը ասի ես ծեծում եմ, բայց միաժամանակ նաեւ չասի մնացած խնդիրները։ Ահա մաստիկանությունների համար ունենում է երկու երեխա, երկուսն էլ անտրամաբանականի մեջ են ապրել։ 6 տարվա արդյունքում։ Բայց քանի տարեկան եք այս կռիվների ժամանակ։ 25։ 25 տարեկանը նախ եկեք մայրիկին մոռանանք, հա, մայրիկը 25 տարեկան մեծ կինա, այսպես ասած, երկու երեխա է, մայրիկը որպես այդպեսի նորմալ է, որ չի զանգել։ Բայց ինչու եք այդպես ասում։ Ամուսինը ձեր կները քանի տարեկան է։ 30։ Ամեն երկրորդ բառը մաման է։ Դե դա այդ տղամարդուն։ Էլի չարթարացրեց այդ տղամարդուն։ Չէ, մի լավ է, դուք ձեր ամուսնուն դիմավորել եք, որ եկել է տուն։ Այո, ես ոստիկանություն դիմել եք։ Ոստիկանություն։ Այդ դեպքում ինչի՞ եք հետո ներողություն խնդրել ձեր ամուսնու պահվածքից։ Ինձ ծեծելով իր առաջին տղայի կնոջ երեխու պատճառով ինձ ծեծելա։ Ես ասեցի թողեք գնամ, երեխես նոր էր ծնվել, մեծ աղջիկս նոր էր ծնվել, 7 ամսական էր։ Անենց խփեց, որ երեխիս գլուխը կպավ պատեն, ասեցի մահացավ։ Բայց տղամարդու կողքին ոնց կարելի է մնալ, ես չեմ կարողանում հասկանալ։ Տիկին Մեհրաբյան, ես ձեզ մի հարց տալ։ Ինչի՞ ա դիմել, էլի։ Ես ինձ սա այն կնոջ տեսակն է, որը որ սիրում է Որը միջև հիմա չի հետաքրքրվում, ուր է, ինչ է, ոնց է ապրում։ Այսինքն դուք նրա երկրորդ կինն եք։ Ես իմանալով, որ երկրորդ կինն եմ, բայց ես երրորդ կինն եմ էլ։ Այսինքն դա ոնց պարզեցիք, բա։ Հարևաների միջոցով։ Բայց դա չի հատվում ձեր Ստոկհոլմյան սինդրոմի հետ։ Հիմա 12 տարեկան երեխան որ երրորդ կնոջից է։ Առաջին։ Բա երկրորդ կինը։ Երկրորդ կնոջից երեխա չունի։ Երրորդն էլ դու թեկումից։ Երրորդ ես եմ, որ ունի երկու աղջիկ։ Ձեր խնդիրները նախտական զրույցում ասում էիք, որ մինչև ձայնը այս սկավառակը սկսվել են մի տարի առաջ, երբ որ դուք սկսել եք առանձին նույնիսկ սենյակներում գիշերել, ճիշտ է։ Այո։ Ինչն էր պատճառը, որ նման կենցաղավարություն սկսեցիք ուներ։ Ինքը ուշ էր տուն գալիս, իմ հանդեպ ուրիշ ձև էր ապրում, որ ասում էի ուր ես գնում, ասում էր քո գործը չի։ Խմած ինքը այս մի տարվա մեջնա, որ ինքը իրան տվել է խմելու։ Իմացել էիք ճշմարտությունը։ Այո, հարևանները ասել էին։ Տիկին Կարինե ջան, ախր հարևաններով հերրախոսը փորելով ընտանեկան երջանկություն չես կարելին քանդելա իր տունը։ Լավ, ինչպես որոշումը կայացրեցիք, թե էլի դուք չեք կայացրել որոշումը։ Իրա մայրիկն էլ ասելա, որ ես ասեցի երկրորդ կինը, ասեց ինքը երկրորդ կինը 6 ամիս է պահել, չի բերել որպես կին, բերելա տուն, տարելա։ Գայան էին։ Ինչպես որոշեցիք, որ առանձին սենյակներում է պետք նույնիսկ գիշերել։ Ինքն է տենց քնել։ Դուք չեիք որոշողը։ Իսկ դուք փորձել եք հետ գնալ իր սենյակ։ Ես իմ սենյակում էի քնում, ինքը կամ դրսում էր քնում, հայաթում նավեսի տակ։ Դա այդ հիգիենային կապ ունի։ Դուք գնայիք, իր կողքը նավեսի տակ քնեք, ինչի՞ չէ։ Դե Տիկին Սարգսյան, միգուցե ամուսին ասեց հիգիենայի խնդիր կա, Տիկին Կարինեն այդ մասին մտածել է, հիգիենայի։ Դա շատ սուտ բան է։ Չէ, միգուցե ասելա
Հազար ներողություն, հոտ է գալիս, դրա համար չեմ գալիս սենյակ։ Ոչ, այդպիսի բան չի ասը։ Չի ասը, չի զգուշացրել։ Ոչ։ Բարձը վերցրել է եւ գնացել սենյակից դուրս։ Այո։ Դե դա ուղիղ ապստամբություն է ձեր հանդեպ։ Այսինքն, երբ տղամարդը կնոջ ննջարանից գնում է, դա արդեն ապստամբություն է։ Եվ այդ հարցը այդտեղ պետք էր արդեն որոնումների դիմել, իր հետ խոսելով, պարզաբանելով, ոչ թե վիրավորելով։ Ճիշտ է, մենակ մնացած կինը կարող էր շատ ժղայնանալ ու վիրավորել, բայց ամեն դեպքում դա էլ փաստորեն հարցը չի լուծել։ Գնալուց հետո այս պատմությունը կինոյից հետո սկսվեց։ Դուք որոշ ժամանակ անց որոշել եք վերադառնալ այդ ընտանիք նորից։ Այո։ Ինչի համար։ Ոնց կամ եղավ դա։ Մա ես որ գյուղում էի, հունվարի 24-ին է զանգեց, ասես զաքսում կանչել եմ, որ ստորագրության համար ես եկել եմ, ասես երեխաներին չբերես, բայց ես երեխաներին էլ հետս բերեցի, ուշ էր արդեն, բանը, տրանսպորտ չկար, որ հետ գնա, ինքը բերեց իրան տուն ու ինքը թողե գնացել է տնից, տուն չի եկե։ Եմ առավոտյան մայրիկը ասեց հակնվեք, որ պիտի տանեմ ճանապարհեմ, ասեցի ես էս տնից տեղ չեմ գնա, միչև ինքը իր երեխաներին գոյնեմ կներեք էլի, ասի շան բուն տա, որ ես իրենց կարանամ պահեմ։ Զանգես տղային ասես, տղան ասես զանգի ոստիկանություն։ Ոստիկանությունից եկան ինձ հայոյելով, վիավորելով, ասում էր ջահել աղջիկ, ես գնա հավաքարարություն արա, ապրի։ Խի ես եկե ոտը։ Դա ձեզ ոստիկանն է ասել։ Այո։ Շենգավիթի վարչության ոստիկանություն էր։ Ինձ վիավորելով ասեցին գնա հավաքարարություն արա, ապրեխի, ես եկեք ոտդ քցես, թե տուն ես պահանջում, ինքը պարտավոր է քո երեխաներին պահի։ Ձեր երեխաները, նրա երեխաները չէին։ Ես իրան ասեցի գոյնա մի ամիս պահեք, որ երեխաներին գնամ աշխատանք գտնեմ, ասեցի երեխաներին թողել ես այստեղ գնացել ես, տանում եմ մանկատուն։ Իսկ ժամանակ։ Եվ ինչ արեցիք դրանից հետո։ Դրանից հետո ոստիկանությունը ինձ ժամանակ երկու ժամանակ տվեց, որպեսզի ես դուրս գայի։ Ես իմ կամքով դուրս եմ եկել, ասես եթե դուրս չգաս, մենք ուրիշ ձևերով ենք քեզ դուրս հանել։ Երբ վերադարձակ դուրս գալուց հետո այդ տուն կրկին։ Մեկ էլ վերադարձա, որ պիտի վեշ վերցնեի, մեկ էլ տեսա մի անծանոթ աղջիկ, հարցրեցի ով եք, ասես Վանիկին եմ, ասի բա ես եմ Վանիկինը, այդտեղից ինքը անխորժություն սկսվեց ինձ ծեծելով։ Ով էր ծեծում։ Այդ աղջիկը, իրա 4-րդ կինը, Թամարան։ Ինչքան ժամանակ էր անցել, որ մի հատ էլ 4-րդ կին կար։ Դուրս է հանել դեկտեմբերի 24-ին, 10 օր հետո ինքը կնոջը բերել է այդ աղջկան բերել է տուն։ Կայծակնային արագությամբ ամուսնություններն ու բաժանությունները մենք փորձեցինք հասկանալ նաև Վանի հետ։ Շարունակենք լսել տղամարդուն։ Անցավ մի որոշ ժամանակ, որոշեմ իմ կյանքում ինչ-որ մեկը կար, վերջի մի տարին հերթը ասել եմ նրան, որ իմ կյանքում ինչ-որ մեկը հայտնվել է, այդ ուրեմն եղել է տան բարդը, ինչ-որ բանի բացակայությունից պակասից, ոչ մի տիպի չի փորձ մտնի իմ տան մեջ, ոչ մի տիպի չի փորձ հանգստացնի, ոչ մի տիպի չի խանգարը, ես փորձեցի կյանքս նորմալ դասավորեմ, տվել աղջկան բերեցինք մեր տուն, երկրորդ օրը հենց, կարմիր խնձոր ենք տարել, երկրորդ կինը զանգում է, ուր ես, երբ ես գալու, ես երթում եմ գնացել, որ ես երբ ես գալու, նա ինչ եղա, սկում եմ ձենան մի տեսակը, բակնի կտեր եկե, ջարդուկ շուրա անում կունու ես են են, ծերվանդի շուշեն է ջարդը, ես խմիշկներից մի քանի հատ խպել ջարդը, Թամարիկին ծեծել է, հեռախոսն է վերցրել ուսամտի չպրտը ջարդը, հետո էլ է հեռախոսը վերցրել գնացել, մտե հարցակվել է, մի հատ էլ ինքը ոստիկանությունում գրել է, որ իրան է ծեծրել, ինքը պրոստը մտել ատուն, Թամարն է հարցակվել իր վրա, իրան ծեծրել, քննիչը սպասում է զուտ մենակ հենց ստորագրության, որ իր գործերը մտնի դատարան, ես քննիչին եմ ասել, էդ իմեզ պետք չի, բա հեռախոսը խմիչքները եղել են, ասի էդ էլ իմեզի պետք չի, ես էդ հեռախոսի փոխարեն արդեն նորն եմ առել, մեզ պետք է ուղղակի, որ ինքը մեզանից հեռու մնա։ Գեղեցկությունը պետք է շեշտել մեյքափի լավագույն մասնագետների օգնությամբ։ Բյութի ֆաբրիկի բարձրակարգ մասնագետները թե Լոս Անջելեսում եւ թե Երևանում գիտեն ինչպես գեղեցկությունը վերածել արվեստի։ Իմ խոսքի այս հատվածում ես կարող եի թվարկել բյութի ֆաբրիկի բոլոր առավելությունները, բայց ես դա չեմ անի։ Ինքներդ այցելեք ու համոզվեք։ Իդե բյութի ֆաբրիկում անց են կացվում նաեւ մեյքափի դասընթացներ։ Բյութի ֆաբրիկ գեղեցկությունը սահմաններ ունի եւ այդ սահմանները գծողը դու ես։ Իսկ այս ամբողջ պատմության մեջ տղամարդու, որ ասեց, ուզում եմ կյանքս դասավորել նորմալ
պլաններ ուներ երեխաներին իր այսպես գոնե օգնելու ալիմենտով։ Ոչ, ինքը ոչ մի բան չի տվել։ Ես 4 ամիս դուրս եմ հելել տնից, ոչ էլ ակրկվում է իր երեխեքը։ Ինչով ապրում, ոնց ապրում, ուր ապրում։ Հա, այսինքն ինչ խոսք, եթե ցանկություն ունեցել են նոր ընտանիք կազմելու, ոչ մեկ դեմ չի, բայց առնվազն համաձայնենք, որ նորմալ չի։ Մի օր ճանապարհել կնոջն ու երեխաներին, մյուս օրը բերել նորը, ընդ որում, տեսեք։ Ինձ համար մի բան էլ էր զարմանալի, որ ասաց, իմ ես այդպես հասկացա, որ դուք սեռական կյանք չեք ունեցել, բնականաբար իրար հետ չեք գիշերել, նա կապվել է մեկ այլ մարդու հետ, բայց նույն այդ մարդուն երկու օր անց, երբ որ բերել է ձեր տուն, նոր կարմիր խնձոր է տարել։ Գիտեք, ինձ ուզում եմ հասկանալ, այս ամեն ինչը ոնց են կարողանում մարդիկ կազմակերպել։ Առանց երկար մտածելու, պարոն Մուրադյան։ Չէ, ստեղ կարողա երկար էլ մտածել է, ես համաձայն չեմ, ստեղ շատ երկար, գիտեք, ինչն է մտածված։ Ստեղ շատ այսպես մի փոքր գլուխ գովելով էր, չէ՞, պատմում դա, բայց մինչդեռ իմ կա համոզմամբ, ոչ թե նույնիսկ կարծիքով, նույնիսկ եթե կինը խնդիր ունի, նույնիսկ եթե կինը փաթաթվում է տղամարդու վզին, չի կարելի առիթավորվել, այդպես վարվել, վերջի վերջո դիմացը մարդ է, կին է ու երեխաների մայր է, այսինքն ծեծել, վտարել, հասկանում եմ, բայց պետք է մտածել ռացիոնալ լուծումներ, վերջի վերջո երեխաների մայրն է, ոչ թե առիթավորվել ու այսպես եկավ, փաթաթվում է իմ վզին, ասեցին գնա դու մեզ պետք չես, բերել տանելով չի կնոջը, հիմա նորից բերեցինք, մարդուն չեն բերում, մարդու հետ շփվում են, ինդիվիդում է մեր դիմաց նստած, փնթի էր, ես ինչ էր, ինչ էր, չկա որևէ չափանիշ, որ պետքա բերի ինդիվիդումի տեսանկյունից խոսել է, ես ձեր ասածը լրացնեմ, զուտ սեփականության տեսանկյունից էր խոսում, որ բերեմ, հայրեն սովորացնեմ, նիստուկած սովորացնեմ, բայց չսովորեց, լեզու առավ, ես առավ, ես էլ ուղարկեցի։ Այսինքն երեխաները դա է խնդիրը։ Բայց ոստիկանական աշխատակիցները որ եկել են, չեն ասել, պարոն Վան, դուք երեխաներ ունեք, երեխաներին որ դուրս եք շպրտում ոստիկանության միջոցով տանից, բայց երեխաները որտեղ են ապրելու, թե երեխաներն այդպես ունենում և շպրտում են փողոց։ Կարնե, այսքան ամիս անց ոչ մի քայլ չի արել երեխաների համար։ Ոչ մի քայլ, փողոցներում էլ է տեսը, չի հարցրել երեխեքս ո՞նց է, ուր են, ինչ են։ Մենք Վանին ուղեցինք նաև երեխաների հետ կապված մի քանի հարց, նրա արձագանքը այսպիսին էր. Երեխեքը ընդհանրապես չգիտեն, ինչը կարելի է, ինչը չէ, ինչը մանկական, ինչ երեխեքին է չի։ Ընդհանրապես տենց հասկացողություն չկա։ Ինքը կարա սաղորը նստի հեռախոսի մեջ մտած, ինտերնետով չգիտեն ինչ էր անի, երեխեքը տունը ինչ ուզեն, ամեն։ Դուք ու ճամփով, ես ինչ ճամփով, իմ երեխեքն հարց չկա։ Կետաս գյուղում, քո համար կապրես, մերը տանասուններ ունի, որ չի ուզում քեզի պահի իր հաշվին, ոնց էլի մի հատ հորդ որ ուզես, հաստատ կտա քեզ, այդ մի հորդը դու կպահես, ես են, ասի ամիսը 30-ա, 40-ա, 50-ա, ինչքան կարեցա, ես կուղարկեմ քեզ, դե զման չկա, որ ասեմ չեմ կարում, չեմ օգարկելու, այդքան կուղարկեմ քեզ, կգա զարգսով կբաժանվենք, միայնակության թուղթ կհանես, երեխեքին փարոս կստանաս, մոտավոր 40,000 էլ էտա, 40-ից ստանաս, մի հատ քան ես կուղարկեմ ոստիկանությունը, ու լավ ասես ամեն ինչ անելու են, որ Վանը նստի։ Կդիմես դատարան, դատարանը կնշանակի ալիմենտ, 50,000 կլինի, 1 միլիոն կլինի, 5 միլիոն կլինի, ես հետիկ մոծան։ Մարդկային ոչ մի լեզու չհասկացար, հիմա ընդհանրապես ինձանից ոչ մի ակնկալի չունենաս։ Դուրս գալուց երեխան ասում է, բա պապան չի գալի, որ մայրը ասում է, դու հեր չունես։ Հերդ մեռել է։ Ես ուղակի չեմ ուզում, չեմ էլ փորձեմ, ամ, ինչ, դու ասենք խոսա, այն ինչ որ կա, դու փորձել ես, որ ինքը չի թողը։ Այն մարդ ասաց մեռել են։ Ես ուրիշ բան եմ քեզ հարցում, դու փորձել ես, որ ինքը չի թողը, կամ ես կոմ ուղակում։ Ես անձամբ ոչ մի տիպի կոնտակտի չեմ մտնելու իր հետ, որովհետև կելի եմ ասում, ինքը շատ 5 րոպեում կարա մարդուն հասցնի ծայրահեղության։ Ավտովթարի մեջ եք հայտնվել, անհանգստանալու կարիք չկա, պարզապես հիշեք այս հեռախոսահամարը 818-666-4529 և իրավաբան Արման Գրիգորյանը իր տարիների փորձառությամբ կգա օգնության 818-666-4529։ Հիմա տեսեք, ինձ մոտ ավել տպավորություն է, որ ձեր ամուսինն ավելի շատ սրտնեղում է, որպես սցենարի հեղինակ լինելով, որ դուք որպես վատ դերակատար իր սցենարի, չեք կարողացել կատարել այն բոլոր հանձնարարությունները, տեսեք, թվարկում էր մի
ցուցակ, թե ոնց պիտի անեիք, միայնակության թոշակ ձևակերպեիք եւ այլն եւ այլն։ Քննարկվել է, որ շատ այսպես ոգևորված խոսում է ձեր մայրիկի անասուններից։ Նույն ոգևորվածությամբ քննարկել եք, որ դուք երեխաներին թողնում եք իրեն եւ նա է զբաղվում երեխաներով, դուք էլ իրեր այդ 40, 50, 60 երբ որ որքան կկարողանաք կտակ իրեն։ Ոչ։ Ինչու՞։ Ինչու՞ չեք քննարկել ձեր ամուսնուն նույն տարբերակով։ Բայց կթող երեխաներին մի քիչ պայեք աշխատեմ, ասելա մանկատուն կտամ, ոնց որ տեն զրույց է եղել։ Մանկատուն տալը եւ հայրիկին հանձնելը ինձ համար առնվազն տարբեր բաներ են։ Դե շատ տարբեր բաներ են, բայց դիկին կարնեի առաջարկը այդ պատասխանն է ստացել Վանի կողմից։ Չէ, անկեղծության առումով հասկացավ, որ Վանը նույնիսկ մայրիկին էր ուղություն տալիս, որ դու փորձել ես ինչի երեխաներին տեսնել, նա էլ արգելել է։ Նա ասաց ոչ, մենք չենք էլ փորձել։ Ժամանակագրությամբ եթե գանք Վանի առաջին ամուսնությունից ծնված երեխան ձեզ հետ շփվել է, չէ՞, գնացել է, եկել է, այսինքն ինքը փորձ ունի ամուսնանալ, երեխա ունենալ, ամուսնալուծվել, հետո կապ հաստատել։ Մի օրը էլի, այդ որ տենց բացասական իմաստով նշում էր գյուղում, ցեխերի մեջ եւ այլն, իսկ ինչ էին ակնկալում։ Ուղղակի ստեղ գիտեք, ընտանիքի մոտ ես միտում եմ տես։ Գյուղը եւ ցեխը կարծես։ Բնականաբար, բայց ընտանիքը կարծես թե ընտրում է հարս, բերում է բարերով այն սոցիալական խավից, որ իրենք միշտ իրենց առավել զգան այսպես։ Իսկ ես կարծում եմ, որ ստացել են այն, ինչ ուզեցել են։ Եթե ամուսինը գտնում է, որ իր բերած ճակերտավոր փնտիերի սկզբան է, ստացել այն, ինչին արժանացել է։ Բայց չի ստացել այն, ինչ ուզել է, ծեծում էր, որ ստանար այն, ինչ ուզում էր։ Հարգելիներս, բայց կարծում եմ ամենաանկեղծ խոսակցություններ, որ երբևիցե լսել ենք, որ տղամարդը որպես ամուսին ամեն ինչի մասին խոսի այնպես, ինչպես իրերը կան։ Եվ որևիցե միտեղ նաստատվել անկեղծ դրամա։ Ասես, ասես, շատ գովելի է, չէ՞։ Նաև քննադատեց մորը, նաև չզլացա, որ ալիմենտի հետ կապված հարցերում։ Ինչի՞ մասն է խոսքը։ Հա, բայց միևնույն ժամանակ մոռացավ, որ այդտեղ այդ ամենի մեջ ինչքան էլ բոլորը սխալ լինեն, այդ երեխաները մեղավորություն չունեն։ Եթե մայրը չի դաստիարակել եւ չգիտեն երեխաները մեծի համար որն է, փոքրի համար որն է նախատեսված, այդտեղ հայրը չունի մեղավորության իր ճափաբաժինը։ Հենց այդքանով էլ էր անկեղծ։ Երեխաների դաստիարակությամբ հայրը չի զբաղվում։ Եվ նաեւ այդքանով էր անկեղծ։ Ինչու է Կարինեն տանից դուրս գալուց հետո հայտնվում հարևանուհու նկուղում, իսկ հետո փախչում այդտեղից կրակի պատճառով, ու որտեղ է հիմա ապրում, դադարից հետո կիմանանք։ Մեր գործընկերն է Elevated Living Realty-ն, անշարժ գույք գնելը արդեն հնարավոր է դարձնել հաճելի, թակելով ընդամենը 1 դուռ։ 15 տարվա աշխատանքային փորձ ունեցող մասնագետները կօգնեն գտնել անշարժ գույքն ու ձևակերպել վարկը։ Իդեպ նոտարական բոլոր ծառայությունները եւս կատարվում են տեղում։ Թակելով մեր դուռը, դուք կբացեք երազանքների ձեր տան դուռը Elevated Living Realty։ Վեց տարի առաջ սկսվեց Կարինեի եւ Վանի սիրո կինոն, որը հետագայում դարձավ Մարտաֆիլմ։ Արդյունքներն այսօր մեր ուշադրության կենտրոնում են, մենք վերադառնում ենք։ Սա կիսաբաց լուսամուտներն է, հիշեցնում եմ, այստեղ հայտնված ընտանիքերին դուք հնարավորություն ունեք օգնության ձեռք մեկնելու, այցելելով մեր պաշտոնական կայք, կատարելու համար առցանց նվիրատվություն kisabatslusamutner.com կամ այլ տեսակ օգնություն առաջարկելու համար կարող եք զանգահարել խմբագրություն օգտագործելով Viber եւ WhatsApp հավելվածները։ Ձեզ կացարան տրամադրող կինը Աննա Իսրայելյանը մեզ հետ զրույցում պատմեց, թե ինչու է գնացել այդ քայլին եւ ինչու է այդ որոշումը կայացրել։ Կարենին գիտեմ, որ միասին կանգնում երեխաներին պարտեզ ենք ճանապարհում, այդտեղ դե հավաքում ենք բոլոր մամաներով, զրուցում ենք։ Այդտեղից գիտեմ Կարինեին, գիտեմ, որ դեկտեմբերին իր ամուսինը տնից դուրս հանեց, ինքը տեղ չուներ մնալու։ Ես իմ ամուսնու խնդրել եմ մեր պատվալը, որ տանգ ժամանակավոր ինքը ապրի, մինչև իրան աշխատանք կամ մի բան գտնեն, այն էլ որ պատվալը տենց այրվել է, պատվալը երեխանա քնած եղե, արտնացել է այդ նաճնիկը դրել անկողնու վրա, անկողինը տենց հալվել էր, լրիվ ամբողջ
կարավաթով ամբողջ անգողինով ու այդ տարածքով արվելով գնացել էր։ Այդ երեխան արդեն մեր տուն էր էլի բարձացել։ Դեռքանից հետո էլ ոնց որ չկարողանաս այդ մարդու ոնց անեմ դուրս, ասեմ գնա որտեղ մնա, ոչ տեղ ունի մնալու։ Հիմա ստիպած մեր տանն են իրան քնում, մեր հաբակումը տենց կիսակառույց տեղ կա, ես կարամ դա տամ ինքը ժամանակավոր ապրի, բայց վերանորոգված չի, ոչ մի բան չկա, մենակ պատերա ու կռիշա։ Զմերով, որ իր ամուսինը հանե դուրս էր գցե, գոնե հա ինչ որ ամուսնացել ա, ինչ արե, գոնե իր երեխեքին ապահով էր մի բանով, էլի թող բաժամեն, կամ չգիտեմ, էլ իրանց երեխեքին ոբշե ոչ մի ձև չի օգնում, ոչ հետաքրքրվել ա, ոչ եկել ա, ասենք եղել ա, որ մեր փողոցով անցնելուց ա եղել, բայց ոչ եկել ա, ոչ հարցրել ա, անես չի, որ ում էլ ստե հարցներ կարին են որտեղ ապրում, հաստատ ցույց կտա, այն էլ երևի իրա մտքին էլ չկա, որ մտքին տեղ լիներ հաստատ կճարել երեխեքին։ Ինչպես է ստացվում, որ օտար մարդիկ սրտացավ են, բայց այդ հայրը չի մտածում երեխաների որպիսության մասին ընդհանրապես։ Այո, եւ հետաքրքիր մի բան եւս, կարնեին ներողություն մեջ բերում են փնթյություն, ինչպես ամուսին ասած, ոչ մի աղեր չունի երեխաների սիրո հետ։ Բացարձակապես, եւ արդյոք տղամարդու թասիբին չի կպնում այն փաստը, որ իր երեխաները քնում են նկուղում։ Արդյոք տղամարդու թասիբին չի կպնում այն փաստը, որ իր երեխաները մուրացկանի նման մի օր գիշերում են նկուղում, մի օր ուրիշի տանը, մի օր սոված, մի օր դա խնդիրն է։ Այսինքն Վանի բոլոր ասած պիտակները, որոնք որ փաստորեն ավելի շատ իր մասին են, քան տիկին Կարնեի, նա տիկին Կարնեի մոտ թողնում է իր երկու երեխաներին, որոնք իր մի մասնիկն են, այսինքն եթե կինը փնթի է, կինը չի աշխատում, խոսալ չգիտի, այս չգիտի, այն չգիտի, ինքը ինչպես պետք է մեծացնի այդ երկու երեխաներին։ Ես կուզեմ, որպեսզի պարոն Վանը տեսնի նաև այն պայմանները, այն նկուղը, որտեղ ապրում էին երեխաները, ինչը կրակի բաժին դարձավ, եւ այն 4 պատերն ու տանիքը, որն այսօր առաջարկում են ձեր երեխաներին որպես կացարան։ Տեսեք, ձեզ դուր գալիս է դա։ Սա գոմ է, որը իրանք տվել են ինձ, պիտի ես այստեղ ապրեմ, որպեսի պաժառանգ է պատվալում, տեղ չունեմ գնալու։ Իրանք սրանք են տրամադրել, որ պիտի մնա, բայց պիտի վերանորոգվի։ Ես այդ հնարավորությունը չունեմ էլի, որ ես սա վերանորոգեմ։ Խնդրում եմ մի շինանույթով օգնել, մի բանով, որ սա վերանորոգեմ, ստեղ ապրեմ։ Սա 5 գոմա, կրիշը վրայա, սա էլ է ինձ հերիք, 4 պատը, որ ես իմ երեխաներին կարողանամ պահել, մեծացնել ամեն ինչով, գետին լուսամուտ չկա, դուռ չկա, գետինը ավիրված է, բայց որ կարողանամ մի քիչ վերանորոգեմ, կարող եմ ապրել։ Ստե ապրում էի շատ նորմալ, ապահոված, ամեն ինչով, տաք էր, գաջված էր, ինձ հարմար էր։ Այս այ բանը, այդ հոսանքներից ընկավ պաժար, այտենց այսենց ավիրվեց, պատերը սև, մուր, լսրպել եմ, այսենց, որ տեսնեմ ինչ եմ անում։ Եղաշ չեղացը սաղ վարվելա, երեխեքի շորելով, ամեն ինչով սաղ վարվելա, ոչ մի բան չունեմ։ Մենակ են էր աստված իմ կոմից, որ երեխայիս եմ փրկել։ Ստեղ ես էի քնում, լեժանկա դրած էլ երկու փոքրս էին քնում, ստեղ հաց էինք ուտում, հեռնում էինք վերև, մենակ իրիկուն քնելու ժամանակն էին գալիս ստեղ։ Elevated Living Realty. Մեր 15 տարվա փորձը կօգնի ձեզ բացել երազանքների տանդուրը։ Փորձառու մասնագետները կգտնեն տունը և կձևակերպեն լոնը շուկայում լավագույն պայմաններով։ Նոտարական բոլոր ծառայությունները ևս կատարվում են տեղում։ Elevated Living Realty. Մեր մասնագետները կտրամադրեն նաև խորհրդատվություն թաքսերի ձևակերպման հարցում։ Թաքելով մեր դուրը, դուք կբացեք ձեր երազանքների տանդուրը։ Elevated Living Realty. Ես չեմ ուզում ոչ Վանի վարքագիծը գնահատեմ, ոչ տիկին Կարնեի վարքագիծը գնահատեմ, հատկապես այն պարագայում, երբ բոլորը իմ կարծիքով այդ սահմանը թույլատրելի անցել են։ Իմ համար ամենավատ բանը, որ լսեցի այս եթերում, ոստիկանների անտարբերություններ։ Գիտեք, ոստիկանը եկել է, վտարում է երեխայի, մոր հետ երեխաներին վտարում է, հասկանում եք, ոստիկանը չի էլ մտածում, որ է դեպքում, ինքը ուղիղ պատմությունը տիկին Կարինը պատմել է, չէ ոստիկանին, ոստիկանը փոխանակ արձանագրի և համապատասխան գործողություններ կատարի ընտանիքում բռնությունը կանխարգելու օրենքով սահմանված կարգով,
ինքը ընդարկում է մյուս կողմին քիչ չէ, մի հատ է խորուրդ է տալիս, որ եկեք լավով գնացեք, էլի, պրոբլեմ կունենաք։ Այս մեր իրավական համակարգի, պետական համակարգի էս փտած վիճակն է, որ այսօր ինձ ավելի շատ է ցավ պատճառում, քան են ինչ-որ իրանց մեջ տեղի ունեցել։ Մեկը մյուսի հետևանքի, ես ասում եմ։ Լավ, դա իրավական համակարգը փտած վիճակում է։ Այստեղ մենք տեսնում ենք մարդկային անտարբերություն։ Տղամարդ է, չէ՞, այդ ոստիկանը, չեմ ասում հոր անտարբերությունը, ոնց է գլուխը դնում բարձին եւ քնում։ Ես անկեղ զարմանում եմ։ Հանգստացրեք այդ մարդուն, մեղրամիսի մեջ է։ Բա այդ մարդ, մարդ է, չէ՞, ոստիկան նախ եւ առաջ մարդ է, չէ՞, որ մտնում է, տեսնում է։ Պարոն Վանի մոտ, ինձ թվում է դա իր մայրն է ներշնչել փոքրուց, չէ՞։ Դու տղամարդ ես, քեզ բոլորը պետքա ծառայեն, ինչ ուզես կանես, կբերես եւ այլն, ինքը տենց է ապրում, ինքը կանանց դիտարկում է որպես իրեն այսպես ծառայող, չէ՞։ Ապրանք, բերեցի տարա, հանեցի ու մայրն էլ իմ կարծիքով կողքից քաջալերում այդ երևույթին, դրա համար ստեղ հույս ունենալ, որ ինքը ձեր երեխաների հետևից կգա, իմ կարծիքով ոչ, դուք դիմեք դատարանալի մեր պահանջ։ Ես ձեզ ասեմ, եթե ոստիկանը օրենքով գործողություն կատարեր, Վանը հաջորդ ամուսնության ժամանակ կմտածեր, եթե ոստիկանը կանչում, բայց ինքն է վտարվում, հակառակի փոխարեն երրորդ չորրորդը չէր լինել, բայց Վանը շատ ապահովված էր իրեն զգում, ասում էր ինչ ինչն եք պահանջում, ումից եք տուն պահանջում, ես չունեմ, դա իմ տունը չի, իմ տպավորությամբ հաճույք է ստանում, որ կանայք մեկը գնում, մեկը գալիս պահանջում, չգիտեմ, իմ տպավորությունն է, համարիկն էլ, հաջորդն էլ, այն մյուսն էլ, միայն մայրիկն է, որ կլինի Վանի կողքը, բայց տիկին կարն է, դուք տեսանդում շինանյութ ուզեցիք այդ տարածքի համար, դուք երևի երեխաներին մանկապարտեզ տալուց հետո միջև 5-5.5 լինում եք ազատ։ Հա, սպասում եք երեխաներին, ճիշտ եմ հասկացել։ Դե գործ եմ ճարի, աշխատում եմ։ Արդեն աշխատում եք, շատ ավելի լավ, որովհետև կարծում եմ, տեսեք այդ տարածքն էլ ոչ մի ձև ձերը չի, դուք այդտեղ կչարչարվեք, կսարքեք, հետո նորից տեղափոխման հարց կծակի, եթե աշխատելը 1-2 սարքեք, 8-2 ապրեք վարձակալությամբ, այնտեղ Վանը ասում էր, որ կոգնի, բերենք այն բալանսին, որ իսկապես օգնի, ամեն դեպքում հերոստատեսությամբ ասեց, ինչը չոքնի, չոքնի, գոնը ինքը իրան տեսնելուց հետո կարող է ինչ-որ ման ցարքի։ Ամեն դեպքում ալիմենտի պահանջ, օրենքով սահմանված բոլոր գործողությունները խորհուրդ եմ տալիս կատարեք դուք, հա։ Մեր բոլոր ընկերները, գործընկերները պատրաստ են իհարկե ի գործ այս ամենին, ձեր ցանկությունները օրինական դարձնելու համար։ Ինձ մի բան է շատ սրտնեղելու առիթ տալիս, այն որ դուք համաձայն եք նույնիսկ գոմում ապրելու։ Ես հասկանում եմ, որ դու դա նաև գալիս է գուցե այն ընտանիքից, որտեղ դուք մեծացել եք, ինչը ձեզ երեսով էր տալիս նաև ձեր երեխաների հայրը, դժվարանում եմ նրան ձեր ամուսին կոչելը։ Դուք դժվարություններ եք տեսել, գյուղի կյանք, որը ձեզ երեսով են անընդհատ տալիս, ցեխը, թրիկը բառացի մեջ բերում եմ, բայց հավատացեք, որ յուրաքանչյուրը ձգտելու դեպքում հնարավորություն կունենա դառնալու շատ ավելին իտեր, քան իրենից սպասում են։ Դուք էլ կարող եք այդ շարքում լինել, ձգտեք ավելիին և իհարկե այդ գործում ես ձեզ մենակ չեմ թողնելու, կիսաբաց լուսամուտներ բարեգործական հիմնադրամի կողմից, ես ձեզ առաջին անհրաժեշտության սնունդ և իրեր եմ նվիրում, ինչպես նաև դրան եմ գումարում մեր գործընկերների կողմից ձեզ համար պատրաստված նվերները։ Էկոֆորմ ընկերությունը իր Mr. Jean ապրանքանիշով ձեզ համար պատրաստել է լվացող, մաքրող և ախտահանող միջոցների փաթեթ, Վանա գրուպը Զուզու և Bon Dessert ապրանքանիշներով ձեզ համար նվերներ է պատրաստել, ինչպես նաև դուք նվերներ ունեք Լուսակերտի թռչնաֆաբրիկայի կողմից, ովքեր մշտապես կարիքավոր ընտանիքների կողքին են։ Վերջում խոսքս կրկին հեռուստադիտողին է ուղված, եթե դուք էլ ցանկություն ունեք օգնելու Կարինեին և նրա երկու մանկահասակ աղջիկներին, ապա մենք կդառնանք ձեր և այս ընտանիքի միջև կամուրջը, օգնությունը տեղ հասցնելու համար։ Արձագանքեք։ Այսօրվա համար այսքանը, առողջ ու երջանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։